Jestli budoucími kids jsme nadšení, že nakonec budoucími kids nějaká mít západní hlaskatelnými běleli v Embrante. Tu bylo si chvát, kde jsme si implementáci. Մենք աշխատում ենք իրավապահ մարմինների հետ ապօրինի հարստացման հանցակազմի արդյունավետ կիրառման այդ նոր հոդվացի արդյունավետ կիրառման մասով, եթե նկատել եք, մենք նաև արդարադատություն հանդեսում գիտական վերլուծություն ենք կատարել այդ հոդվացի կիրառման եւ միջազգային փորձի հետ կապված, որը կարծում եմ օգտակար կլինի նաև քննիչներին, դատախազներին այդ գործերը քննելուց, ինչու՞ չէ, նաև մենք խնդիր ունենք միջազգային մեր գործընկերների հետ մեկտեղ մեթոդոլոգիաների մշակման այս հանցակազմի ճիշտ կիրառման եւ կարծում եմ պրակտիկան, որը կձևավորվի, նույնպես մեզ կօգնի, որպեսզի մենք այս հանցակազմը արդյունավետորեն կիրառենք։ Այդ դեպքում ինչ որ ուզում եք նախատեսմենք իրականացնել, ասեք, բայց ինչա լինելու ուլիսի 1-ից։ Մեր իրավապահ մարմինների գործիքակազմը համալրվում է մեկ նոր հանցակազմով եւ կոռուպցիոն բնույթի դեպքերը քննարկելիս մեր իրավապահ մարմինները կարող են օգտագործել նաեւ եւ հարուցել քերական գործել եւ գործել քննել օգտագործելով այս հոդվածը, այն դեպքում, երբ որ մեր գաղափարախոսությունը նաեւ այդ հոդվածը այդ հանցակազմը ներառելու ժամանակ, որ եթե լատենտային հանցակազմը փակ է եւ չենք կարողանում այդ դեպքը բացահայտել, անձի բարձրաստիճան պաշտոնատար անձի կոռուպցիոն դեպքը հնարավոր չի բացահայտել, անձին հնարավոր կլինի պատասխանատվության ենթարկել, եթե նա այդ կոռուպցիոն վարկագծի արդյունքում հարստացել է եւ այդ հարստությունը փաստացի կարողանում ենք բացահայտել։ Կարծում եմ բարձրաստիճան պաշտոնատար անձի էթիկայի հանձնաժողովի ռեգիստրը այս մասին աջակցում է ձեզ, որտեղ դրանք գույքեր եկամուտները ավելանում են ֆինանսական միջոցներից, այսինքն այս հարցում իրավապահների կարող են օգտվել։ Իրենք ոչ թե կարող են մեզ աջակցել, իրավապահ մարմիններին պարտավոր են աջակցել տեղյալներ տան եւ ավելին, օրենքի ուժով իրենք պարտավոր են, եթե կասկածներ կան համապատասխան հանցակազմի, դրա մասին հայտնել գլխավոր դատախազության, այսինքն փոխադարձ է եւ իրենք աշխատելու են հարցումների դեպքում եւ աշխատելու են նաեւ իրենք իրենց վերլուծական գործիքներ են մշակում, ռիսկեր են գնահատելու եւ եթե ռիսկ բացահայտեն ապօրինի հարստացման, պարտավոր են այդ նյութերը փոխանցել իրավապահ մարմիններին։